յուրաքանչյուր քաղաքացի, ով ապրում է այդ քաղաքում, պիտի ցանկանա իր քաղաքին լավն ու բարին։ Միայն լավը։ Եթե մենք վատատեսությամբ տրամադրվենք, ուրեմն վատ կլինի, բայց իրականում պետք է լավատես լինես, որպեսզի լավին հասնես, ապրես։ Հեռանկարում ուզում եմ տեսնեն այն, ինչը ցանկալի է յուրաքանչյուր գյումրեցու համար՝ ապրել անկախ երկրում, ունենալ աշխատատեղ, սոցիալապես ապահով վիճակ, որ ժողովուրդը ուղղակի չբռնի արտագաղթի ճանապարհը։ Ինչն այսօր տեղի է ունենում, դա եմ ցանկանում։ Տոնը միայն տոն չմնա, տոնը լինի յուրաքանչյուրի հոգում, որ իր հողի վրա ինքը տոնի, ոչ թե դրսում։ Գյումրին առաջվա նման լիներ արդյունաբերական քաղաք, որ մարդիկ թափառական չընկնեին, ջահել երեխաները, Թուրքիաները, Ռուսաստանները, էդ եմ ուզածս։ Բոլորը աշխատատեղեր ունենան։ Եթե հիմնարկներ սարքեն, բանվորությունը աշխատի, ժողովուրդը չմնա դուրսը, կաշխատին, կապրեն։ Գյումրին կցանկանամ ծաղկի, ծլի, բարգավաճի։ Լավ վիճակում, գեղեցիկ քաղաք լինի, որ դրսից եկողները զարմանան մեր քաղաքով։ Լավ քիփիլիկ քաղաք է էլի Գյումրին, իհարկե չի կարելի համեմատել Լենինգրադի հետ, որտեղ ես ծառայել եմ 10 տարի, բայց իմ դուրս գալիս է իմ քաղաքս։ Յուրաքանչյուրս ցանկանում ենք մեր հոգու խորքում մեր ավանդաբար ավանդույթներով պահպանել։ Քաղաքում ինչ որ մասունքներ պահպանվում են, վերակառուցվում են, դա հաճելի է, բայց վերանորոգվում են, բայց դա շատ չնչին եւ շատ քիչ է, ես կասեի։ Գյումրին պիտի իր ավանդույթներով մնա, բայց նաև դրան պիտի գումարվի զարգացումը, զարգացող Գյումրի պիտի լինի արդյունաբերական, իր արդյունաբերությամբ, աշխատատեղերով եւ ժողովրդի համար պիտի մտածի։ Ինչ է այսօր, ես տեսնում եմ, որ բացակայում է, մարդկանց մասին շատ քիչ են մտածում։ Ապագայում կցանկանայի մեր երիտասարդներին աշխատանք ու երջանկություն։ Յուրաքանչյուր մարդ ունենա աշխատատեղ, որպեսզի կարողանա իր գոյությունը պաշտպանել։ Քանի գնում, դեպի վատն է գնում։ Ժողովուրդը գնում են աշխատանք չլինելու պատճառով։ Բայց կցանկանայի միշտ լավը տեսնել մեր Գյումրին, քանի որ հենց գյումրեցի ենք, Գյումրում ապրել ենք, ուզում ենք մինչև վերջ մնանք Գյումրիում։ Եթե կառավարությունը, պետությունը կարողանար պետական մասշտաբով, ոչ թե սեփական սեկտորով, մի երկու գործարան աշխատացներ, այն ժամանակ գյումրեցին ավելի լավ կլիներ։ Լավ ենք, բայց դրա այդ ժամանակ ավելի լավ կլիներ։ Տա Աստված լավ լինի, բայց մենք չգիտենք, թե ինչ եղ կերնի։ Տա Աստված լավ լինի, ցավ եք տանում։ Հիմի կոնկրետ չգիտենք, թե ինչ եղ պետք է լինի։ Մենք կուզենք, որ լավ եղնի ու շարունակվի դեպի լավը։ Ու մեր ժողովուրդը թող հետ վերադառնան, գան մեր Գյումրիում ապրեն։